Շնորհակալ ենք քեզանից Տեր, քո շնորհքիդ եւ փառքդ եւ ողորմությունդ միշտ մեր վրա է։ Շնորհակալ ենք, որ քո որդուդ միջոցով մեզ արժանի դարձրեցիր, որ քեզ զավակներ լինենք Տեր Աստված։ Եվ մեզ կանչեցիր փառավոր նպատակների եւ հույսի մեջ, որ կատարյալ փրկվենք եւ քո ներկայության մեջ լինենք փառքի հավիտյանս հավիտենից։ Շնորհակալ ենք քեզանից Տեր Աստված, ես առանձնաշնորհումի համար, որ առաջին օրերից նախասահմանել էիր նրանց համար, ովքեր որ հավատքով կընդունեն քեզ եւ մասնակից կլինեն այդ քո կամքի, բարի կամքի նպատակներին, որ սկզբից ունեիր Տեր Աստված։ Շնորհակալ ենք, որ մեզ որբ չես թողել, այլև այցելել ես մեզ Տեր Հիսուս Քրիստոսի երևույթով եւ հիմա Սուրբ Հոգին մեզ ամեն ճանաչեցնում է, կյանք է տալիս եւ մեզ բերում է այն հասունությանը, որտեղ որ քո զավակներդ արժանի են լինելու Տեր։ Շնորհակալ ենք քեզանից Տեր Հիսուս Քրիստոսի անունով աղոթում ենք եւ այս ժամը հանձնում ենք քո ձեռքերի մեջ։ Տեր նաեւ այսօր մենք գինու եւ հացի հետ հաղորդակցություն ենք ունենալու Տեր Աստված։ Մեր միաբանությունը ներկայացնելով քեզ, որ ինչպես մենք քեզ հետ մեկ ենք դարձել Տեր։ Եւ շնորհակալ ենք քեզանից այս օրվա համար, որ մեզ տվել ես, որ ինչքան որ կարող ենք, ինչքան շատ որ կարող ենք անենք, քանի որ սա ապացույցն է, որ մենք մեր մեղքերը ներվել է եւ միաբանություն ունենք քեզ հետ միասին Տեր։ Շնորհակալ ենք քեզանից Տեր Աստված։ Եվ այս ժամը հանձնում ենք քեզ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով եւ խնդրում ենք, որ քո Սուրբ Հոգին օրհնի եւ օծի իմ լեզուն եւ այն բառերը, որ պետք է խոսենք, եւ նաեւ լսողներին լսելու ականջ տուր Տեր Աստված եւ հասկանալու հոգի, որ կարողանա մեզ համար այս իրականությունները լինի հոգեվոր, երկնային եւ ոչ մարմնային եւ երկրային։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Ամեն։ Լավ, Տիրոջ։ Ես ուրեմն որ վերջերս ավետարաններ որ կարդում էի Ղուկասի ավետարանը եւ ուրեմն հետաքրքիր ձևով երկու բառ ինձ համար ավելի լուսավորվեց, կարծես թե որ ավելի ուշադրություն դարձնեմ եւ այս այդտեղում որտեղ որ սադուկեցիները եկան Հիսուսի մոտ եւ ուզում են իրեն փորձել հավիտենական կյանքի վերաբերյալ։ Ինչպես գիտենք, փարիսեցիները հավատում են, որ հավիտենական կյանք կա, բայց սադուկացիները չեն հավատում։ Եվ այս պատճառով մոտիկանում են իրեն Ղուկասի ավետարանի 20-րդ գլխի մեջ եւ փորձում են իրեն այդ առակը ասելով, որ ասենք թե մեկ անձնավորություն, ուրեմն մեկ հատ կին ուներ եւ ուրեմն 7 եղբայր էին, հետո այդ ամուսինը մահացավ, հետո ուրեմն Մոսեսի օրենքի համաձայն պետք է որ այդ կին ամուսնանար երկրորդ եղբոր հետ, որ երկրորդ եղբայրը իրան մեկ հատ զավակ տար, որ ինչպես որ իրա ժառանգությունը շարունակվեր Իսրայելի ժողովրդի մեջ, հետո ասում են երկրորդն է մահացավ, հետո նա պետք է երրորդի ամուսնացնել, այսպես կամաց բոլորը ասում են բոլորը են Դուք չկացեք։ Արայնացեմ կարմանջատեմ հոբ մի րոպե։ Անջատվեց հիմա միկրոֆոնը կարծես թե։ Լավ։ Չհասկացա։ Շարունակենք։ Եվ ուրեմն այսպես ասում են 7 եղբայրը այս կնոջը հետ եղել են եւ ուրեմն նա եղել է կինը 7 եղբայրների եւ հիմա հասնում են հավիտենական կյանքում ուրեմն նա ում կինը պետք է լինի։ Եվ ուրեմն այս խոսքերի վերաբերյալ որ Հիսուս Քրիստոսը ուրեմն սկսում է իրենց բացատրել թե ինչպես հավիտենական կյանքը նման չի երկրային կյանքի, բայց այս մեզ համար կարևորը ուրեմն 35 համարն է, 35-ը եւ 36-ը կարդամ։ Ուրեմն այսպես Տիրոջ խոսքերը, իսկ նրանք, որոնք արժանի կլինեն մեռելներից հարություն առնելու եւ նոր աշխարհում ապրելու, ոչ կին կառնեն, ոչ էլ մարդու կգնան, եւ ոչ էլ կարող են մեռնել, որովհետև հրեշտակների նման են ու Աստծո որդիներ են, քանզի հարության որդիներ են։ Տեր Հիսուսը գեղեցիկ պատասխան տալիս եւ սկսում է իրանց բացատրել
ցույց տալով, որ երբ որ Աստված ասեց նա Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված նա ներկա վիճակում եւ հետո շարունակում ասում որ Աստված մեռածների Աստվածը չի, այլև ապրողների։ Ուրեմն Աստված չէր կարող մեռած մարդուն ասել, որ ես նրանց Աստվածն եմ հիմա, քանի որ նրանք մեռած կլինեն։ Իսկ եթե կենդանի են, ուրեմն Աստված էլ ուրեմն հավիտենական կյանք կա։ Բայց ինձ այդ բառերը, որ ինձ համար ավելի շեշտը դրվեց դրանց վրա, շատ հետաքրքիր մեկնաբանություն ա, որտեղ Հիսուսից տեսնում ենք, որ այս անգամ ավելի ուշադրությունս գրավեց, ասում է, որ որոնք արժանի կլինեն մեռելներից հարություն առնելու եւ նոր աշխարհում ապրելու, որոնք արժանի կլինեն մեռելներից հարություն առնելու եւ ուրեմն եւ այդ նոր աշխարհում ապրելու։ Ուրեմն տեսնում ենք, որտեղ Հիսուս Քրիստոսը այդ արժանի լինել բառն օգտագործում։ Եվ այսօր մի շարք համարներ ես պատրաստել եմ, որ մենք կարողանանք հասկանանք, թե ինչն է, որ մեզ արժանի է դարձնում, ինչ է նշանակում արժանի լինել, ինչն է, որ մեզ արժանի է դարձնում, ով է մեր արժանիքը եւ այլն այս մասին կուզենամ ուրեմն խոսել։ Շատ կարևոր է, որ տեսնենք, որ առաջի հերթին ուրեմն սա մասին մտածելով նոր տեղեր գնացի եւ ինձ համար ավելի բարձրաբանվեց մի բաներ, որ շատ եմ կարդացել եւ ասել, բայց ավելի խորը հոգևոր իմաստալից հայտնություն ինձ համար եղավ լինել, թե արժանի լինելը ինչ կնշանակի։ Բայց նախքան հասնել այդտեղ, որ կուզենամ դες բացատրեմ այդ հայտնությունը ինչ էր, ուզում դες համար ներկայացնեմ, որ այդ արժանի լինելը որտեղից էր, որ գալիս է հավատացյալի վրա։ Քանի որ Տեր Հիսուս Քրիստոս ասում էր, որ մեռելներից հարություն առնելը մեկ արժանիք է, պետք է մեկը արժանի լինել դրան։ Դե եթե ուրեմն մենք պետք է արժանի լինենք դրան, մեզ համար կարևոր է իմանալ, թե ինչն է մեզ պատճառ լինում, որ մենք արժանի լինենք նրան։ Եվ այդ բառերի մասին ուրեմն կարողանանք սերտենք։ Հիմա, ինչպես ասացի, մի շարք համարներ ուրեմն կկարդամ միասին։ Հիմա ուզում ես գնամ Հռոմեացիների նամակի մեջ Պողոս առաքյալը, որ գրում է հռոմեացի հավատացյալների մեջ, եւ ուրեմն խոսում է արժանի լինելու վերաբերյալ Աբրահամի կյանքից դուրս գալով։ Եվ դրա մասին ուրեմն 4-րդ գլխի մեջ է եւ առաջին ուրեմն 8 համարներն է, ես կկարդամ, ուրեմն ասում է ուրեմն ներողություն։ Ճիշտ գիրք չեմ բացել։ Սկզբում որ գլուխը կարդացիք սեն եղբայր Ղուկասի 20-րդ գլուխը 35 եւ 36 համարները։ Ուրեմն Պողոս առաքյալի նամակը հռոմեացիներին ուրեմն 4-րդ գլուխը առաջին 8 համարները։ Ուրեմն Պողոս առաքյալը ասում է, «Արդ ինչ ասենք մեր նախահոր Աբրահամի մասին։ Ինչ ձեռք բերեց նա ըստ մարմնի, որովհետև եթե Աբրահամը գործերով արդարացած լիներ, բարձրանալու բան կունենար, բայց ոչ Աստծու առաջ։ Եվ որովհետև ներողություն հիմա այս րոպեին կարող եմ դեմքս չեք տեսնում, բայց մի քանի վայրկյան սպասեք, հիմա նորից էլի ես կշարունակեմ։ Ուրեմն երրորդ համարից շարունակում ասում, որովհետև գիրքն ինչ է ասում, Աբրահամը Աստծուն հավատաց եւ դա արդարություն համարվեց նրան, բայց ով գործ է անում, վարձք, նրան շնորհ չի համարվում, այլև պարտք, իսկ ով գործ չի անում, այլ հավատում է նրան, ով ամբարիշտին արդարացնում է, նրա հավատքը արդարություն է համարվում։ Այսպես էլ Դավիթն է Երանի տալիս այն մարդուն, որին Աստված անկախ գործերից արդար է համարում։ Համար 7-ը Դավիթից ասում է. Երանի նրանց, որոնց անօրենությունները ներվեցին եւ որոնց մեղքերը ծածկվեցին։ Երանի այն մարդուն, որի մեղքը Տերը հաշվի չի առնի։ Ուրեմն տեսնում ենք, որ այստեղ Աստծո խոսքից Դավիթը եկել եւ հասկացել էր, թե ինչն է արժանի դարձնում։ Ասում է, Երանի այն մարդուն, որը վրա մեղք չի համարվում, եւ ասում է, երբ որ Աբրահամի մասին են խոսում, ասում է, որ այդ հավատքը համարվեց իր համար արդարություն։ Քանի որ ասում է, եթե մի բան արած լիներ, ուրեմն Աստծո արժեքը ուրեմն կարող էր գալ եւ բարձրանալ։ Բայց եթե Աստծո արժեքը ուրեմն եթե Աստված է իրան համարել արդար, ուրեմն այլ արդեն Աբրահամը ոչ մի բան չուներ ինքը
արդարանալու, այսինքն հպարտանալու։ Եվ սրա մեջ մենք տեսնում ենք, որ Աբրահամը համարվեց արդար։ Ճիշտ ինչպես որ կարդացինք, որ Հիսուսը ասաց, որ նա արժանի է հարություն առնելու, եւ մենք գիտենք, որ պետք է միայն մեկը, որ արդարացված լինի, որ կարողանա մեռելներից հարություն ստանա, քանի որ մենք գիտենք, որ արյուն թափվել է մեղքերը ներելու համար։ Եվ սրա համար ուրեմն տեսնում ենք, որ արժանի լինելը, համարվել արդար գալիս է հավատքի միջոցով։ Եվ ուրեմն ոչ մի բան չի կարող մարդկային արած գործ արդարացնի մեզ Աստծո ներկայության մեջ եւ արժանի դարձնի, որ մենք այդ հարության մեջ լինենք։ Ուրեմն արժանի լինելը գալիս է ուրեմն հավատքից։ Եվ ներողություն, այսօր կարծում եմ, թե ամեն մարդ որոշել է այն զանգի նույն ժամին։ Կներեք սրա համար, բայց ես հիմա կշարունակեմ նորից էլի հուսով եմ հիմա տեսնում եք։ Լավ։ Հիմա Պողոս առաքյալը բացատրելով եւ մեզ ցույց տալով, որ Աբրահամի արդար լինելու արժանիքը գալիս էր այն պատճառով, որ նա հավատացել է։ Հավատացել է Աստծո խոստումին, քանի որ երբ որ Աստված խոստացավ, որ իրան մեծ սերունդներ ա տալու եւ իրեն ցույց տվեց այդ երկնային սերունդը, եւ ուրեմն տեսնում ենք Աբրահամը տեսավ եւ հավատաց, եւ այդ հավատքը իրեն արժանացրեց արդար լինելու։ Ուրեմն հավատքն էր միջոցը արժանի լինելու, ինչին խոստումին, Աստծո խոստումներին։ Եվ հիմա Պողոս առաքյալը որ շարունակում է նամակը Հռոմեացիներին, գնալով 9-րդ գլուխի մեջ մատիտակի բացատրությունը ասում։ Եվ այդ բացատրությունը 9-րդ գլխի մեջ 8-րդ համարի մեջ է, որ երբ որ խոսում էր տարբերությունը ուրեմն գործով թե հավատքով մոտիկանալու 9-րդ համարում էսպես ասում։ Ներողություն, 8-րդ համարում էսպես ասում։ Այսինքն ոչ թե ըստ մարմնի որդիներ են Աստծո որդիները, այլ խոստման որդիներ են, խոստման որդիներն են սերունդ համարվում։ Մի հատ այստեղ տեսնում ենք մի հատ ուրիշ համարվել, մի հատ ուրիշ էլի արժանիք է գալիս այստեղ, որոնք Աստծո որդու արժանիք ունենալն է, Աստծո որդի կոչվելն է, Աստծո որդի համարվելն է։ Եվ նրանք ովքեր են, այսինքն նրանք ովքեր, որ հավատքի միջոցով եկան Աստծո խոստումին, նորից եմ կարդում։ Այսինքն ոչ թե ըստ մարմնի որդիներ են, Աստծո որդիներ, այլ խոստման որդիներն են սերունդ համարվում։ Եթե մենք այսօր սերունդ ենք համարվել, իրեն զավակներ ենք համարվել, մեր արժանիքներով չի եղել, այլև եղել է, որովհետև նա մեզ համարել է իր զավակները, քանի որ իր խոստումներին ճիշտ ինչպես հայր Աբրահամն է հավատացել, այդպես էլ հիմա երբ որ մեզ ներկայացվեց այս ճշմարտությունը, երբ որ Հիսուս Քրիստոսի խոստումը ընդունեցինք մեր սրտերի մեջ, երբ որ ընդունեցինք այն ուրեմն արդարությունը, որ կա Հիսուս Քրիստոսի մեջ, հավատացինք, Աստծո որդիներ արժանացանք, որ Աստծո որդիներ լինելու։ Այդ վերստուն ծնունդի միջոցով, որ Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ։ Մենք էլ այդ նույն խոստումը, որ նրանք ովքեր Հիսուսին հավատան, այդ խոստումը, որ մեզ տրված էր հավիտենական անցյալից, ով որ Հիսուս Քրիստոսին հավատա, որ նրա մեր մեղքերի թողության համար խաչվեց, արյուն թափվեց եւ նա իր հարության մեջ մեզ նորարար դարձրեց, այդ հավատքը ուրեմն արժանի է դարձնում, որ մենք կոչվենք Աստծո որդիներ։ Դա ուրեմն մենք գալիս ենք այստեղ մեկ հատ հետաքրքիր մի բան ենք տեսնում եւ այս բացատրությունը սրա մեջ է, որ միայն մենք Հիսուս Քրիստոսով է, որ արժանի ենք լինում, որ որևէ մի բան համարվենք։ Այս արժանի լինելը գալիս է խոստում Հիսուս Քրիստոսի վերաբերյալ։ Եվ ամբողջ այս ուշադրությունը փոխվում է եւ այստեղ է գաղտնիքը այս հայտնության։ Եթե մենք համարվում ենք արդար, համարվում ենք, նշանակում է որևէ մեկը կա, որ մեզ համարում է։ Եթե մենք արժանի ենք, որ հարության մեջ տեղ ունենանք, այսինքն մի հատ անձնավորություն կա, որ մեզ արժանի է տեսնում։ Եթե ես հարության մեջ տեղ ունեմ, այդ անձնավորության կողմից արժանի լինելով, նշանակում է այդ ուրեմն ուշադրությունը փոխվում է ինձանից, որ կարող եմ արժանի լինել, եւ գնում է նրա վրա, որ ինձ արժանի է դարձնում։
Հասկանում եք։ Ես ոչ մի բան չեմ արել, որ արժանի լինեմ։ Այլև մեկը կա, որ ինքը ինձ արժանի է համարում, եւ ինձ արժանի է համարում, որովհետեւ ես հավատացի իր խոստումին։ Դա։ Ուրեմն եթե ուրեմն նա է, որ ինձ արժանի է համարում, ուրեմն ինչ որ որևէ մի բանի պատճառով է, որ արժանի է համարում։ Եվ այն պատճառը, որի միջոցով ինքը ինձ արժանի է համարում, ճիշտ ինչպես որ Աբրահամին, այդպես էլ մեզ, քանի որ հավատացինք, նա էլ մեզ արժանի է տեսնում, որ մենք կարող ենք հարության մեջ տեղ ունենալ։ Ոչ թե որ ես մի բան արեցի, ոչ, միայն Հիսուս Քրիստոսին հավատացի։ Եվ ուրեմն Աստված մեզ ամենից արժանի է դարձնում, որ մենք հարության մեջ տեղ ունենանք, ինչպես Հիսուսի խոսքերից տեսանք Ղուկասի ավետարանի մեջ, այն պատճառով, որովհետև ինքը առաջին օրվանից որոշել էր, որ նրանք, ովքեր որ հավատան իր որդուն, այդ խոստումին, որ տրված է Հիսուս Քրիստոսի մեջ, նրանք նաև արժանի կլինեն, որ հարության մեջ տեղ մեռելներից հարություն առնեն եւ այդ նոր աշխարհում նրանք ապրեն։ Եվ սրա համար ուրեմն շատ բարձր այստեղ տեսնում ենք, որ հատկապես Դավիթի խոսքերը ինչ նշանակում։ Դավիթ ասում է, երանելի է այն ազնվորությունը, որ Աստված նրան մեղք չի համարում։ Մենք հիմա մենք այդ երանելի ազնվորություններն ենք, ոչ թե որովհետև արդար ենք, արդար մարդիկ ենք եւ արդար գործեր ենք անում, այլև որովհետև Աստված որոշել առաջին օրվանից, որ նրանք, ովքեր որ հավատում են, նրանց վրա մեղք չդնի, այլև նրանց մեղքերը վերցնի նրանց վրայից։ Ինքն է որոշել, ինքն է արժանի տեսնում եւ մեզ ինչ որ բերում այդ արժանիքի մեջ, այդ հավատքն է, որ Տիրոջ Հիսուս Քրիստոսի ունեցանք։ Եվ սրա համար ուրեմն Հռոմեացիների հենց 9-րդ գլխում 15 եւ 16 համարների մեջ այսպես է ասում։ Հենց այս նույն գլուխի մեջ 15 եւ 16 համարների մեջ Պողոս առաքյալը շարունակում է։ Ասում է, որովհետեւ Մովսեսին ասում են, ողորմելու եմ ու որ ողորմելու եմ ներողություն, ողորմելու եմ, ում որ ողորմելու եմ եւ գթալու եմ, ում որ գթալու եմ։ Աստված ասում է, ես ողորմալու եմ նրան, ում որ ես եմ ողորմալու եւ գթալու եմ նրան, ում որ ես եմ գթալու։ 16 համարը ասում է, ուրեմն ողորմությունը կախված չէ կամեցողից, ոչ էլ ջանք գործադրողից, այլ Աստծուց, որ ողորմում է։ Մենք եկել ենք այդ ողորմության մեջ, բայց մեր արժանիքներով չենք եկել։ Մենք եկել ենք, որովհետև Աստված է մեզ ողորմել։ Եթե ինքը մեզ չողորմեր, մենք ինչ էլ ուզում ենք անենք, ողորմած չէինք։ Եթե նա մեզ գթացել է մեզ, նա որ ողորմություն է ցույց տվել մեզ համար եւ ուրեմն ներել է մեզ, որովհետեւ ինքն է ներողամիտ եւ գթացող Աստված, որը որոշել է, որ նրանց գթա եւ ողորմա, ում որ ինքը կամենում է, եւ նա նրանց է կամենում, ովքեր որ Հիսուս Քրիստոսին հավատացին։ Այս ամեն բան sense բարձաբան մեզ, բարձ հավատք է մեզ համար, մենք բոլորս սրանով ենք հավատացել եւ բերկվել, բայց շատ կարեւոր է, որ մենք կարողանանք այս սկզբունքները լիովին հասկանանք, որ մենք ազատվենք, մեր հոգիները ազատվի եւ Սուրբ Հոգու մեջ կարողանա ցնցա այդ ուրախությունը, որ Աստված ասում է, ես գտամ նրան, ում որ գտամ, ես ուրեմն ասում եմ, կողորմամ նրան, ում որ ես կողորմամ, ինքն է որոշել, իրեն որոշումն է։ Եվ սրա համար ասում եմ, որ 16-րդ համարի գեղեցիկ համար ասում եմ, ուրեմն ողորմությունը կախված չի կամեցողից, ոչ էլ ջանք գործադրողից։ Մենք երբ որ գալիս է փրկությանը մեկի արդարության վերաբերյալ, ասում ենք, որ հայ եթե ուզենաս, եթե այսպես անես, եթե այլ մեղք չգործես, եթե որոշում կայացնես եւ այլն, չի լինի։ Հիմա այստեղ Աստծո խոսքը ասում է, ոչ կամեցողից է, ոչ էլ ուրեմն ջանք թափողից է, այլև նրանից է, որ ողորմություն է ցույց տալիս։ Եվ ինչ գեղեցիկ հրավերք է, որ ես եւ դու հրավիրված ենք այս ազատության մեջ։ Հիսուս Քրիստոսի մեջ, քանի որ մենք այն խոստումը, որ Հիսուս Քրիստոսի մեջ կա, մենք էլ կարողացանք ստանանք։ Եվ սա համար Պողոս առաքյալը, երբ որ երկրորդ Կորինթացիների նամակի մեջ, որ բացատրում է այն նվերը, որ մենք Սուրբ Հոգու մեջ ստացել ենք, եւ այն ծառայությունը, որ կատարվել է մեզ համար, եւ հիմա մենք այդ նույն ծառայությունը ունենք ուրիշների նկատմամբ։ Մենք կանչվել ենք, որ մենք բոլորին բերենք այդ ազատության մեջ։ Նույնիսկ ամբողջ ֆիզիկական տիեզերքն է սպասում այդ օրվան, որ գա այդ նույն ազատության մեջ, որ Աստծո տղերքն են այդ նույն ազատության մեջ, ինչպես Հռոմեացիների 8-րդ գլխի մեջ գրված է։
Բայց այստեղ հիմա ուրեմն B Կորինթացիների նամակի մեջ երրորդ գլխում Պողոս առաքյալը երբ որ բացատրում է այս շնորհը, որ մենք ստացել ենք, նա բացատրում է թե ում միջոցով որ մենք ստացել ենք։ Երրորդ գլուխը 4-րդ եւ 5-րդ համարներ այսպես են ասում. Մենք Քրիստոսով այսպիսի վստահություն ունենք առ Աստված։ Ոչ թե որ մենք ինքներս ենք ընդունակ մի բան մոտորելու, այլ որ մեր ընդունակ լինելն Աստծուց է, որը մեզ ընդունակ դարձրեց ծառաներ լինելու։ Նա նոր ուխտի, ոչ թե գրի, այլ հոգու, որովհետև գիրն սպանում է, իսկ հոգին կենդանացնում։ Մենք գիտենք, որ նա գիր եւ հոգի մասին խոսում է, այսինքն գիրը խոսում է օրենքը, որ գրված էր, եւ նա որ նրանք ովքեր որ հիմա հոգու մեջ են, որ մենք այսօր տոնելու ենք այդ օրը, երբ որ մենք այդ գինին եւ հացը որոտում ենք, այդ գինի մենք գիտենք, որ նոր ուխտի նմուշն է, մենք եւ այդ տոնակատարությունով ենք անում, ինչու համար, որովհետեւ մենք մի հատ նոր ուխտ ենք ստացել, որի մեջ մահ չկա, այլև կյանք կա։ Եվ ով է դարձրել մեզ արժանի, որ մենք այդ նոր ուխտի մեջ լինենք։ Նա, որ մեզ Հիսուս Քրիստոսի մեջ արժանի է դարձրել։ Համար 4 համար ասում եմ, մենք Քրիստոսով այսպիսի վստահություն ունենք առ Աստված, որ ոչ թե մենք ենք ինքներս ինչ որ ընդունակ ինչ որ մի բանի։ Մեր պատճառով չէ որ ստացանք, այլև այդ ընդունակությունը մեզ Աստված է տվել Հիսուս Քրիստոսի մեջ։ Եվ հիմա այդ նույն ժառանգությունը որ ունենք, ուրեմն ծառայությունը որ ունենք, որ մենք ստացել ենք, որով ազատագրվել ենք, որով ուրախացել ենք Հիսուս Քրիստոսի մեջ, հիմա մենք էլ բոլորս կարող ենք գնանք եւ Հիսուս Քրիստոսի մեջ ամենին բերենք այդ ազատության մեջ։ Ոչ թե բեր դնենք մեր քույր եղբայրների վրա, այլև ազատենք նրանց։ Ցույց տալով, որ Աստված ողորմություն ունի եւ Աստված շնորհում այդ ողորմությունը ամեն նրանց, ովքեր Հիսուս Քրիստոսին հավատացին, որ նա Աստծո որդին էր։ Եվ որ նա մահացավ մեր մեղքերի համար, իր արյունը թափվեց եւ հիմա մենք իր հարության մեջ հիմա մենք ուրեմն նոր կյանք ունենք։ Եվ սրա համար մեզ զգուշացվում է, ինչպես նաեւ զգուշացում կա, որ այս հացին եւ գինին մոտիկանում ենք, ինչպես կմոտիկանանք։ Զգուշացում կա մեզ համար առաջին Կորինթացիների նամակի մեջ, որ զգուշ լինենք, թե մենք ինչպես ենք մոտիկանում։ Եվ շատ մարդիկ չհասկանալով այդ զգուշ լինելը, վախենում են այդ զգուշության վերաբերյալ։ Բայց այլևս զգուշության նմուշը այն է, որ դու արդեն արդարացել ես նրա միջոցով, որ նա արդեն քեզ ողորմացել է Հիսուս Քրիստոսի մեջ։ Հիմա չլինի, որ դու էլ որևէ մի հատ քրոջ եւ եղբոր վրա դատապարտություն բերես նրան չներելու պատճառով, այլև այն ազատության մեջ, որ դու կաս, մուսինը նրա մեջ ընդունիր։ Եվ չլինի, որ սխալ վերաբերվեք այդ մարմինի վերաբերյալ, զգուշ եղեք եւ մոտիկացեք։ Հիմա Եբրայեցիների մեջ գնալով այդ զգուշացումը, որ մեզ տրված է 10-րդ գլուխ 29 համարի մեջ կկարդամ, Եբրայեցիների նամակի 10-րդ գլուխի եւ 29-րդ համարի մեջ։ Կարծում եք, որ չափ 28-ից կարդամ։ Մեկը, որ Մովսեսի օրենքն անարգում էր, 2 կամ 3 հոգու վկայությամբ անողորմաբար սպանվում էր։ Մենք հիմա նոր կարդացինք գրի եւ հոգու վերաբերյալ։ Հիմա այստեղ խոսքը ասում է, որ նրանք ովքեր որ գրի մեջ էին, նրանք որ չէին հնազանդվում են ինչ որ գրի միջոցով էր ուխտ եկել նրանք քարկոծվում էին։ Հիմա գալիս է նրանց համար, ովքեր որ նոր ուխտն են ստացել։ Ասում է 29-րդ համարը, կարծում եք, որ չափ ավելի խիստ պատիժ կարժանանա նա, ով ոտնահարել է Աստծո որդուն եւ անմաքուր է համարել ուխտի արյունը, որով նա սրբվեց, եւ ով անարգել է շնորհի հոգին։ Նրանցը գիր էր մեկ հատ, բայց սա մի հատ շնորհի հոգի է եկել, որ շնորհում է մեզ կյանք, շնորհում է մեզ մեղքերի թողություն, ողորմություն եւ շնորհում է մեզ Աստծո գութը մեզ վրա այդ շնորհը ստանալու միջոցով։ Եթե մեկը չհավատա, ինչքան ավելի շատ մեծ մահ սպասվում նրա համար, որը որ Հիսուս Քրիստոսի թանկագին արյունը անարժան համարի, չհավատա այդ
շնորհը, որ Աստված որոշել է, որ նրա միջոցով արժանի համարվի։ Նրանք, ովքեր արժանի կլինեն մեռելներից հարություն առնելը, ովքեր որ անարժան կտեսնեն այդ արյունը, արժանի չեն լինի այդ հարության մեջ տեղ ունենալու, քանի որ այդ խոստումը, որ Հիսուս Քրիստոսի այրա մեջ կար, չընդունեցին, չհավատացին եւ չստացան։ Դե թող հիմա գնան ինչ որ ուզում են գործ անեն, թե թող գնան հիմա ինչ որ ուզում են տեղ կրոնական գործեր անեն, դրամ տան, ինչ ուզում են թող անեն։ Միայն փրկությունը Հիսուս Քրիստոսի անունի մեջ է, որը կանչում ենք եւ փրկվում ենք։ Եվ սրա մեջ է, որ մենք հիմա ազատություն ենք ստացել։ Եվ սրա համար մեզ հիմա զգուշացվում է, որ չլինի, որ որևէ մեկը անհավատ լինի։ Չլինի մեկը, որ այն հույսը, որ Հիսուս Քրիստոսի մեջ կա, դրա նկատմամբ անհավատ ուրեմն գտնվի։ Եվ սրա համար մեզ քաջալերում է, որ մնանք այդ ազատության մեջ։ Մեզ քաջալերում է, որ մնանք այդ նոր ուխտի ազատության մեջ, որը որ մեզ տրված է Հիսուս Քրիստոսի մեջ։ Որ կա մեկը, որ մեզ արժանի է դարձրել։ Հիմա մի հատ ուզում նորից էլի հետ գնամ եւ Հիսուս Քրիստոսի ուրեմն այդ մեկնաբանությունը, որ Ղուկասի ավետարանի 20-րդ գլխից կար, ձեր ուշադրությանը բերեմ։ Եթե ուշադրություն դարձնենք այդտեղ, երկու բան Տեր Հիսուս Քրիստոսը ասեց։ Երկու բանի արժանի լինել կար։ Ասում էր, որ նրանք, որոնք արժանի կլինեն, առաջինը որ ասեց մեռելներից հարություն առնելու։ Երկրորդ ասում է, որ արժանի կլինեն, որ նոր աշխարհում ապրելու։ Առաջինը մեռելներից հարություն առնելու, մյուսը նոր աշխարհի մեջ ապրելու։ Դե մեր հասկացողությունը պետք է որ մեզ բերի մեկտեղ, որտեղ ասենք, եթե դե մեռելներից հարությունը առել, ուրեմն պետք է որ ապրի այդ նոր աշխարհում։ Բայց տեսնում եք, որ Տեր Հիսուս Քրիստոսը բաժանում այս երկուսին, որ մեռելներից հարություն առնելը կա արժանի լինել, բայց մեկ հատ մի ուրիշ մի բան էլ արժանիք կա, ապրելու այդ նոր թագավորության մեջ։ Եվ նրանց էլ Աստված փնտրում է ոմանց, որ նրանք էլ արժանի կլինեն, որ այդ նոր աշխարհում, այդ նոր աշխարհի զորության մեջ, այն թագավորությունը, որ հաստատված է Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական, նրա մեջ արժանի լինելու, թագաժառանգ լինեն Հիսուս Քրիստոսի հետ միասին։ Մեկ հատ նոր արժանիք կա դրա համար։ Եւ տեսնում ենք, որ երբ որ Պողոս Առաքյալը իր նամակը գրում է Թեսաղոնիկայի եկեղեցին, նրանց մեր բացատրություն անում իրանց մասին գովասանքներ անելուց հետո, ուրեմն առաջին Թեսաղոնիկացիների նամակը, երբ Պողոս Առաքյալը սկսում է, առաջի գլխում 3-ից 5 համարների մեջ այսպես ասում, կամ կարող եմ երկրորդ համարից կարդալ։ Ասում է, որ ամեն ժամ ձեզ բոլորիդ համար գոհություն ենք հայտնում Աստծուց, ձեզ հիշելով մեր աղոթներում եւ անդադար հիշում ենք ձեր գործնական հավատքը, ներողություն, առաջինը չէ, երկրորդ գլխի մեջ էր, ներողություն։ Պողոս Առաքյալի երկրորդ նամակը Թեսաղոնիկացիների առաջին գլուխը 3-րդ համարից։ Եղբայրներ, պարտավոր ենք ամեն ժամ Աստծուն գոհություն հայտնելու ձեզ համար։ Ինչու համար Պողոս Առաքյալը գոհություն հայտնում։ Ասում է, ինչպես որ արժանի է, որովհետև ձեր հավատքը գնալով աճում է։ Որովհետև տեսնում եք, այս հավատացյալների մեջ մի բան էր կատարվում։ Նրանց հավատը, նրանք արդեն հարության մեջ նորարարածներ դարձել էին։ Արդեն նրանք Աստծո եկեղեցի մեջ էին։ Բայց տեսնում եք, մենք սրանց մեջ մի բան կա, որ գնալով առաջանում է եւ սրանք աճում են։ Ասում է, որովհետև ձեր հավատքը գնալով աճում է եւ ձեզանից յուրաքանչյուրի սերն ավելի է շատանում միմյանց հանդեպ։ Որը որ այդ նոր հրամանքի կանոնն է։ 4 համարը։ Այնպես որ մենք Աստծո եկեղեցիներում ձեզանով պարծենում ենք ձեր համբերության եւ հավատի համար ձեր բոլոր հալածանքների եւ նեղությունների մեջ, որովհետեւ դուք համբերում եք։ Հիմա սրանք այդ հավատքի մեջ, որ ստացել էին, շարունակում են գնալ։ Աճում են, իրանց սերը ավելի շատանում է հավատացյալների նկատմամբ եւ սրանք ինչ փորձառություն որ գալիս է իրանց դիմաց, որ իրանց հավատքը շեղի ապարդյուն է լինում։ Քանի որ ասում այստեղ տեսնում ենք, որ ձեզանով պարծենում ենք
ձեր համբերության եւ հավատի համար ձեր բոլոր հալածանքների եւ նեղությունների մեջ, որոնք դուք համբերում եք։ 5-րդ համարը։ Դա Աստծո արդար դատաստանի նշանն է, որպեսզի դուք Աստծո արքայության արժանի լինեք, որի համար էլ չարչարվում եք։ Դուք այս ամեն չարչարանքները հիմա որ գնում եք, այս հավատքի զորության համար որ կայանում եք Հիսուսի վկայության համար որ կանգնում եք եւ դիմանում եք եւ չեք պարտվում այս պատերազմի մեջ, սրանք ամեն բաներն են, որ ձեզ արժանի են դարձնում այդ թագավորության մեջ լինելու համար։ Որ նա է, որ ձեզ արժանի է համարում։ Նախ արժանի է համարել, որ իր հարության մեջ լինեք, եւ հիմա ձեզ արժանի է համարում նույն հավատքը հիմա պահելով միջև վերջ, աճեք, ձեր մեջ սեր ավելանա, եւ որ դուք դիմանաք, համբերեք միջև վերջ, եւ որ ձեր արժանիքները գա եւ ձեզ հասցնի այդտեղ, որ հիմա նաեւ նա, ով որ ձեզ արժանի է տեսել, որ մեռանելից հարություն տա, նաեւ հիմա ձեզ արժանի է տեսնում իր թագավորության մեջ ժառանգության հասնելու։ Նույն սկզբունքը նաեւ այդտեղ է։ Մենք մեր արժանիքներով չէ, որ մենք Աստված մեզ տեսնում է եւ արժանի համարում, այլև նա խոստացել է, ում որ կողորմամ, ում որ գտամ։ Բայց նրանք ուրեմն դրանք մի հիմքեր ունեն, որի վրա որ նա ուրեմն արժանի է տեսնում։ Տեսանք ինչպես այդ հավատքը, որ բացատրված էր մեզ համար, այն ամեն խոստումի համար Տեր Հիսուս Քրիստոսի մեջ ունենք։ Սրա համար մեզ տրված է այս խոսքը, որ Աստծո ամեն խոստումները Հիսուս Քրիստոսի մեջ ամեն եւ այո։ Եվ այն խոստումը, որ մենք Աստծո թագավորության մեջ կլինենք, նրանք էլ Հիսուս Քրիստոսի մեջ այո եւ ամեն են։ Բայց հավատացյալներ կա պետք է որ լինեին, որ այդ հավատացյալները այդ հավատքը բռնելով, այդ հավատքը պինդ գրկելով, միջև վերջ պահելով արժանի կլինեին, որ նաեւ թագավորության մեջ լինելու։ Ոչ թե որ իրենք արժանի էին, այլև Հիսուս Քրիստոսն էր իրենց այդ խոստումների համաձայն իրենց արժանի դարձրել։ Նրանք ուղղակի շարունակում էին այդ հավատքը պահելով, այդ հավատքն էր իրենց արժանի դարձնում, որ Աստծո թագավորության մեջ լինեն եւ մնան։ Եվ սրա համար մեզ քաջալերվում է, որ մնանք եւ գնանք, ինչպես առաջին Թեսաղոնիկացիների ուրեմն այս նմուշի մեջ։ Հիմա մեկ համար էլի հետ Ղուկասի ավետարան ձեզ տանեմ, կարդամ եւ սրանով ուրեմն մենք գնանք մեր հաղորդակցությունը ունենալու մեջ։ Ուրեմն Ղուկասի ավետարանը Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը նորից 21-րդ գլխում 34-ից 36 համարները։ Տեր Հիսուս ասում է. զգուշ եղեք ձեր անձերի համար։ Գուցե ձեր սրտերը ծանրանան զղջությամբ, հարցությունությամբ եւ կյանքի հոգսերով ու այդ օրը հանկարծակի ձեզ վրա հասնի։ Այդ օր ասելով այն օրն է, որ Տեր Հիսուս Քրիստոսի գալու ժամը։ Որովհետև այն որոգայթի պես կհասնի բոլորի վրա, ովքեր բնակվում են ամբողջ երկրի երեսին։ Ուրեմն արթուն կացեք ու ամեն ժամ աղոթեք, որ արժանի լինեք փրկվելու այն ամենից, որ տեղի ունենալու եւ կանգնելու մարդու որդու առաջ։ Ուրեմն արթուն եղեք, ուշադիր եղեք, որ արժանի լինեք, որ ինչպես որ այս ամեն փորձանքից որ գալու է, ոչ թե միայն դրանից, այլև այդ օրվանից, որ կանգնելու ենք Տեր Հիսուս Քրիստոսի առջև։ Ուրեմն արթուն կացեք ու ամեն ժամ աղոթեք, որ արժանի լինեք փրկվելու այն ամենից, որ տեղի ունենալու եւ կանգնելու մարդու որդու առաջ։ Աստված մեզ նախասահմանել է, Աստված որոշել է, որ մենք կանգնենք իր որդու առաջ, իր թագավորության մեջ, եւ նա մեզ արժանի է տեսնում։ Նա է արժանի մեզ համարել, իրեն վրա է ամբողջ
կատարման բեռը, որը Հիսուս Քրիստոսը ամեն արեց մեզ համար։ Հիմա մեզ տրված է, որ այդ հավատքը, որը մեզ որ գերեզմանից հանեց դուրս, արդարացրեց, նաև մեզ ուրեմն արժանացնի այդ թագավորությանը եւ կանգնելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև, այն օրը, որը որ կոչվում է իրավը։ Սա այդ խոսքն է, որ ուզում եմ ձեզ ասեմ եւ հուսով եմ, որ կտեսնեք, որ ձեր մեջ չեք տեսնի այդ արժանիքները, այլև ամեն արժանիքները կտեսնեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Ամեն։ Եվ այն ինչ, որ մեզ արժանի է դարձրել, այն որոշումն է, որ Աստված որոշել է, որ ես նրանց արժանի կդարձնեմ, ովքեր որ կհավատան։ Երանելի են այն անձնավորությունները, որոնց վրա Աստված լեղ չի դնում, եւ երանելի են այն անձնավորությունները, որոնց Աստված խոստումներ ա տվել, եւ այդ խոստումների պատասխանները ամենը այո եւ ամենը Հիսուս Քրիստոսի մեջ։ Ուրեմն արթուն կացեք։ Մնացեք նրա մեջ։ Շարունակեք ձեր աճման մեջ։ Այս հաղորդակցության միջոցով չմոռանալով, որ նա մեզ արժանի է դարձել, ինչպես որ Երկրորդ Կորինթացի նամակի մեջ կարդացինք։ Ամեն։ Հիմա մենք միասին մասնակցելու ենք այս հացին եւ այս գինուն, որ նմուշն են Տեր Հիսուս Քրիստոսի արած գործի։ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ արժանի դարձրեց իր մարմինը կոտրվելով, այսինքն սա այս հացը, որ մենք ուտում ենք, դավանում ենք, որ Հիսուսի մարմինը արդեն կոտրվել է մեզ համար եւ վճարել է մեր այդ մեղքերի արդյունքը։ Իր մահի մեջ մենք մահացել ենք եւ իր հարության մեջ մենք եկել ենք հիմա իր նոր մարմինը։ Նա մեզ արժանի է դարձրել։ Ինչ ասում, ինչ կարդացինք Աստծո խոսքը, ասում նրանք, ովքեր որ հարության որդիներ են։ Սա ապացույցն է, որ մենք հարության որդիներ ենք։ Այս հացը ուտելով, հավատքով, մենք դավանում ենք, որ մենք հարության որդիներ ենք։ Էլ մահը մեր վրա զորություն չունի։ Քանի որ Հիսուս Քրիստոսի մեջ մենք արդեն մահացել ենք։ Սա փաստ է։ Աստված ստախոս չի։ Սա փաստ է, որ մենք հարության որդիներ ենք, էլ չենք մահանալու, այլև Հիսուս Քրիստոսի մեջ մենք կյանք ունենք։ Եվ այս գինին, որ մենք խմելու ենք հիմա, նմուշն է, որ մենք նոր կտակարանի մեջ Սուրբ Հոգու հրավիրված ենք եւ արդեն նրա մեջ ենք։ Քանի որ մենք սա խմելով ամեն անգամ երբ որ խմում ենք,